Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է եւ այսօր մեր զրուցակիցն է քաղաքագետ Ստեփան Հասանջալալյանը, ողջունում եմ պարոն Հասանջալալյան։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմ առաջին հարցը սկսել հետեւյալից։ Ինչպես է տպավորություն է ստեղծում, որ հայկական կողմը համարում է, որ Արցախյան հակամարտությունն ավարտված է։ Ավարտված է այդ ուժային լուծմամբ, որը Ալիևը փաստորեն, չնայած Մինսկի խմբի այդ համանախագահների ջանքերի հաշտեցում եւ երկարատև խաղաղության լուծում գտնելու, պատերազմի միջոցով Ալիևը փաստորեն այս խնդիրը լուծեց ըստ իրեն, եւ տպավորություն կա, որ Հայաստանի իշխանությունները եւս համամիտ են Ալիևի հետ, որ այլևս այդպիսի հարց գոյություն չունի։ Ձեր տպավորությունները այս խնդրի շուրջը, եւ հետո կխնդրեմ անդրադառնալ նաեւ Ալիևի պահանջներին Հայաստանից, թե որ դեպքում Ադրբեջանը կհամաձայնվի պայմանագիր կնքել Հայաստանի հետ։ Շատ լավ, շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն նախ առաջինը ձեր դիտարկման վերաբերյալ ասեմ հետեւյալը, ուրեմն ըստ Հայաստանի գործող վարչակազմի, այո, դուք իրավացի եք, Ադրբեջան-Արցախյան հակամարտությունը լուծված է եւ այսօրվա գործող վարչակազմի համար այդպիսի խնդիր չկա։ Ուրեմն այդ մասին բացահայտ ուղիղ ուրեմն հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ ուրեմն ինքը Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը, հիշեցնում եմ, ասել էր, որ ներառում է նաեւ Լեռնային Ղարաբաղը։ Սա ինքը ասել էր 2023 թվականի մայիսի 22-ին, եթե չեմ սխալվում։ Դրանից հետո ազգային ժողովի, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձներ մի քանի անգամ ասել, որ Հայաստանի Հանրապետության համար գոյություն չունի այդպիսի հարց։ Եվ նաև գրեթե ես իր բառացի խոսքերը մեջ բերեմ, ասել էր, վերջին մի տարվա ընթացքում մենք 8 անգամ այս մասին ասել ենք, էլ ինչա պետք որ ասենք։ Այսինքն իրենց համար այլևս լուծված է այդ խնդիրը։ Ես կխնդրեմ այնուամենայնիվ բաժանել այդ երկու բանը, այսինքն Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելը դա մեկ, Արցախի ժողովրդի իրավունքները եւ ինքնորոշման իրավունքը դա երկուս։ Դրանք երկու ինձ թվում է տարբեր հարցեր են։ Տեսեք, դրանք փոխ կապված եւ շահկապված հարցեր են, որովհետեւ եթե ուրեմն Հայաստանը ճանաչում է, բայց նաև հարցին կարելի է մեկ այլ տեսանկյունից էլ մոտենալ, ուրեմն ըստ, ես կրկնում եմ, ըստ Հայաստանի գործող վարչակազմի լուծված է, բայց ես հիմա պիտի միջազգային ուրեմն կառույցների կողմից ընդունված իրավական ակտերը հիշատակեմ եւ իմ դիտարկումը ներկայացնեմ դրա վերաբերյալ։ Կրկնում եմ, ես նշեցի Հայաստանի գործող վարչակազմի դիրքորոշումը, բայց 2022-2023 թվականներին համապատասխանաբար Եվրոպական Պարլամենտը եւ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը ընդունել են փաստաթղթեր, բանաձևեր, որտեղ արձանագրել են երկու բան, որ Ադրբեջան-Արցախյան հակամարտությունը չի լուծվել, չի կարգավորվել, եւ երկրորդ, կարևորել են այդ հակամարտությամբ կարգավորմամբ զբաղվելու միջազգային մանդատ ունեցող ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեության շարունակականությունը եւ կոչ են արել վերադառնալ ուրեմն իր միջնորդական դերին։ Սա միջազգային հանրության մոտեցումն է։ Հիմա մի իմ դիտարկումը ներկայացնեմ այս ընդհանուրի վերաբերյալ։ Հիմա տեսեք, ենթադրենք, թե Հայաստանի Հանրապետությունը Արցախը համարեց Ադրբեջանի մաս։ Ոչ թե ենթադրենք, դա այդպես է։ Այստեղ հարց է առաջանում. արդյոք այդպիսով դադարում է ընդհանրապես գոյություն ունենալ Արցախի հայության ինքնորոշման իրավունքի հարցը։ Օրինակ ես մի նաև զուգահեռ տանեմ այդ առումով, Հայաստանի բարեկամ երկրներից մեկը, օրինակ, ասենք Իրանի Իսլամական Հանրապետությունը, նույնպես Արցախը համարում է Ադրբեջանի մաս, բայց հոդրանով չի դադարում Արցախի հայության ինքնորոշման իրավունքի հարցը գոյություն ունենալ։ Եվ նաև այստեղ է, որ մենք պիտի մի քիչ զգուշավոր լինենք այն իմաստով, որ եթե մենք կոնֆլիկտը ներկայացնում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, մենք դա ուրեմն հարցը տանում ենք դեպի տարածքային վեճի, այսպես, հարթություն, բայց ակնհայտ է եւ դա բազմաթիվ փաստաթղթերով է արձանագրված, որ Ադրբեջանա-Արցախյան հակամարտությունը դա տարածքային խնդիր չէ, դա Արցախահայության ինքնորոշման իրավունքի իրացման հարցն է։ Այսինքն այս վեճի առարկան
Արցախի հայության, ես ուզում եմ այստեղ էլ ճշգրտում մտցնել, ոչ թե ինքնորոշման իրավունքի իրացման, այլ իրացված, արդեն իրացված ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման հարցը։ Սա շատ նուրբ պահ է եւ ես ուզում եմ այստեղ հստակություն մտցնենք։ Կրկնում եմ, Արցախի հայությունը իր ինքնորոշման իրավունքը իրացրել է արդեն։ Այստեղ խնդիրը հետեւյալն է, որ միջազգային հանրությունը դա պիտի ճանաչի։ Իրացված, ուրեմն փաստը, այսինքն իրացված փաստը ո՞րն է։ Արցախի հանրապետության գոյությունն է, որ այսօր Արցախի հանրապետությունը ուրեմն օկուպացված է։ Ես ուզում եմ այսպեսի հարց տալ, որպեսզի ձեր ասածը շատ ավելի այսպես դիդակտիկ լինի։ Արցախյան համակահակամարտության այս շուրջ 30 տարվա ընթացքում միշտ եղել են պետություններ, որոնք որ համարել են, որ Արցախ Ադրբեջանի կազմում է, օրինակ հենց ինքը Ադրբեջանը, Թուրքիան, եւ այլ պետություններ կան, որոնք համարել են, որ Արցախը Ադրբեջանի կազմում է եւ այդ տեսանկյունից են դիտել կոնֆլիկտը։ Երկրներ կան, որոնք որ համարել են, որ Արցախը դա վիճելի տարածք է եւ խնդիրներին դիտել են այդ տեսանկյունից։ Երկրներ կան, որ դիտարկել են, որ Արցախը դա ինքնորոշման իրավունքի, ինչպես դուք ասացիք, իրացման կամ իրացման ճանաչման խնդիր է։ Ինչև է, քանի որ Արցախցիները համաձայնվել են, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնի Արցախի շահերը, այլ ոչ թե մեկ այլ երկիր, փաստորեն շատ բան կախված է դառնում Հայաստանի Հանրապետության որոշումից, եթե միջև, ասենք, 20 թվականի պատերազմը Արցախի Հանրապետության իրավունքները, արցախցիների իրավունքները ներկայացնում էր Հայաստանը, 20 թվականի պատերազմից հետո կարծես թե Հայաստանը որոշեց այլևս չներկայացնել այդ իրավունքները, եւ այդ պարագայում ձեր նշած բոլոր այդ միջազգային մոտեցումները դառնում են մի փոքր անհետ, որովհետեւ չկա մյուս կողմը ներկայացնողը, որը որ շարունակում է պնդել իր իրավունքների մասին։ Իսկ արցախցիները, կներեք, ես եւս մեկ անգամ ուզում եմ նշեմ սա հարցի մեջ, Հայաստան ուրեմն այդ էթնիկ զտման հետևանքով Հայաստան գալուց հետո որևէ ձևով չեն նախաձեռնել սեփական իրավունքները միջազգային հանրության մեջ ներկայացնելու, այդ իրավունքը Հայաստանի Հանրապետությունից վերցնելու, որը մեկ այլ պետության տալու, որևէ այդպիսի գործընթաց մենք չենք տեսնում։ Սա եւս կուզենայի, որ մտներ ձեր բացատրությունները։ Նախ սկսեմ սկզբից, դուք ձեր խոսքում նշեցիք, որ արցախցիները համաձայնել են, որ Հայաստանը ներկայացնի Արցախը։ Ես ուզում եմ այդտեղ մի ճշգրտում մտցնել։ Մինչև 96 թվականի հունվարը Ադրբեջան-Արցախյան բանակցությունները ընթացել են երրակողմ ձևաչափով՝ Արցախ, Հայաստան, Ադրբեջան։ Սակայն 96 թվականի հունվարից սկսած բանակցությունները Ադրբեջանի առաջարկով եւ Հայաստանի համաձայնությամբ, այն ժամանակվա գործող վարչակազմի եւ գործող նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի համաձայնությամբ Արցախը դուրս է մնացել բանակցություններից։ Արցախը իր համաձայնությունը չի տվել, որ ինքը համաձայն է, որ Հայաստանը ներկայացնի իր շահերը բանակցություններում։ Սա շատ կարևոր, ուրեմն, փաստ եմ ես համարում հիշատակելու, եւ ես նաեւ մի քանի առիթ ունեցել եմ ձեր եթերում այս մասին փաստերով ներկայացնելու։ Սա անհերքելի փաստ է։ Հայաստանը համաձայնվել է, որ բանակցի Ադրբեջանի հետ առանց Արցախի 96 թվականի հունվարից սկսած։ Երկրորդ դիտարկման հետ, այո, դուք իրավացի եք, Արցախի Հանրապետության դեֆակտո վարչակազմը, այո, նախաձեռնողականություն չի ցուցաբերում, որպեսզի իր շահերը ինքը առաջ տանի 20 թվականի պատերազմից հետո։ Ես նաև ուզում եմ այստեղ մի իրավական ակտ հիշատակել, ուրեմն գոյություն ունի մի այսպիսի կոնվենցիա, Մոնտեվիդիոյի կոնվենցիա գոյություն ունի, որը ընդունվել է 1933 թվականի դեկտեմբերի 26-ին Ուրուգվայի մայրաքաղաք Մոնտեվիդիոյում ամերիկյան 20 պետությունների, այդ թվում Միացյալ Նահանգների կողմից, որտեղ նշվում է, որ
պետության քաղաքական գոյությունը կախված չէ այլ պետությունների կողմից այդ պետության ճանաչումից։ Պետությունը գոյություն ունի եւ կարող է գործադրել բոլոր միջոցները, այդ թվում նաեւ ուժային, ապահովելու իր ինքնուրույնությունը, անկախությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Հիմա տարածքային ամբողջականության ապահովման խնդիրը հնարավոր չէ այս պահին իրականացնել, որովհետեւ Արցախի Հանրապետությունը օկուպացված է, բայց որպես պետական ինստիտուտ, պետություն կարող են Արցախի գործող վարչակազմը, Արցախի Հանրապետության նախագահը, կառավարությունը գործում է այսօր հասարակական հիմունքներով, ազգային ժողով կա։ Այսինքն այս ինստիտուտները, այո, անհասկանալի է, բայց նախաձեռնողականություն չեն դրսևորում իրենց խնդիրը առաջ տանելու, բարձրաձայնելու, հարցը կարգավորելու համար։ Կարելի է ենթադրել, որ նրանք ևս համարում են այդ Արցախի հակամարտության հարցը լուծված։ Դե ճիշտ ասած, ապրիորի կարելի է այդպեսի բան ենթադրել, բայց ես տեղեկություններ ունեմ, որ այդ իրենց մոտ այդպեսի տրամադրություն չկա։ Բայց եթե իհարկե քայլեր գործողություններ չեն ձեռնարկում, անկողմնակալ դիտորդի մոտ այդպեսի տպավորություն է ստացվում։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որ իսկ մենք տեսել ենք դա վարչապետի մի քանի ելույթում, որ կտրուկ դեմ են, որպեսի Արցախի իշխանությունները, ընտրված իշխանությունները, ուժի մեջ եղող խորհրդարանը որևէ ձևով գործնեություն ծալավալի Հայաստանի Հանրապետության ներսում, ինչը կարելի է հասկանալ մեծ վերապահումով, ով է խանգարում այդ ուրեմն մարմիններին, որոնք որ պատասխանատու են իրենց ընտրողների առաջ իրենց գործնեությունը ծավալել որևէ մեկ այլ երկրում։ Դրսում, այո, այո։ Այդ անգործությունը դա նշանակում է հաշտվել իրավիճակի հետ։ Ես նաև գիտեք, հաշտվել իրավիճակի հետ մեկ, նաև ես մի ուրիշ հանգամանքով եմ ուզում դա բացատրել։ Փաստերին, փաստաթղթերին, կոնֆլիկտին խորքային առումով չտիրապետելու հանգամանքի հետ։ Թող ձեզ չթվա եւ նաեւ մեր դիտողներին չթվա, թե Արցախի պաշտոնյաները կամ Արցախի Հանրապետության պաշտոնական անձին, թե հիմա, թե նախկինում, ես առիթ ունեցել եմ իրենցից որոշների հետ անձնապես շփում ունենալ, կոնֆլիկտից այսպես ուղն ու ծուցով տեղյակ են եղել։ Ոչ, այդպես չի։ Ես ձեր եթերում հենց բազմիցս առիթներ եմ ունեցել հանգամանորեն ներկայացնել կոնֆլիկտը։ Եվ ես ստացել եմ արձագանքներ, մարդիկ ուղղակի զարմացել են, որ մենք ունենք այսպիսի փաստեր, բայց այս փաստերը երբևէ չեն դարձել բանակցությունների առարկա։ Լավ, Հայաստանի կողմից չեն դարձել, բայց չէ՞ որ Արցախի Հանրապետության կողմից, Արցախի Հանրապետության անունից բանակցություններ վարողը պարտավոր էր ուղղակի այդ հանգամանքներին, այդ փաստերին, փաստաթղթերին ուշադրություն դարձնել։ Բայց նրանք տեղյակ չեն եղել ուղղակի։ Հասկանում եք, չեն ունեցել բավարար պատրաստվածություն։ Հիմա ձեր դիտարկումը որ նշում եք, թե ինչու չեն դրսևորում, սա նաև ես նաև այդ հանգամանքով եմ բացատրում։ Տեղյակ չեն ինչ-ինչոց է հանգամանքներից, փաստերից, փաստաթղթերից։ Ինձ թվում է չհամաձայնվել ձեզ հետ, այն որ իրենք չեն ճանաչ, չգիտեն, ես կարող եմ դրա հետ համաձայնվել։ Բայց եթե չիմանալով հանդերձ ընդունենք այդ ձեր ասած փաստերն էլ չկա։ Կա ընդամենը, եթե լինի ընդամենը կամք իրենց իրավունքները պաշտպանելու, իրենց տներում ապրելու իրավունքը պաշտպանելու, անկախ պետությամբ ապրելու իրավունքը պաշտպանելու, ինչպես նրանք այդ իրենց հանրաքվեի ժամանակ հրճակել են Արցախի Հանրապետությունը, պետք է արվեին բազմաթիվ գործեր, եւ ես տա Աստված սխալվեմ, բայց չլինել է այդ բոլոր գործերի, գործողությունների, խոսույթների բացակայությունը վկայում է, որ նրանք որթեգրել են կոնֆորմիստական բան դիրք։ Գիտեք, դուք ասում եք, եթե լինի կամք, չէ, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, հա, ընդհանրապես մեծ իմաստով կամք ունենում է գիտելիքով զինված մարդը։ Եթե մարդը գիտելիքով զինված չի, այդ մարդը այդքան էլ կամք չի ունենում։ Շատ լավ, մի փոքր Էսկոմ գանք Արցախի խնդրից, չհանցելի կանդրադառնանք մեր խոսակցության ընթացքում։ Ես ինչու խոսակցությունը սկսեցի, որ այս վարչակարգը փաստորեն այդ կոնֆլիկտը լուծված է համարում։
բայց կոնֆլիկտը լուծված չի համարում դեռ ադրբեջանական կողմը եւ պաստորեն Հայաստանի ներկայացված են հստակ պահանջներ, թե ինչ պետք է փոխվի, այսինքն մեկը համանրության մեջից հանվի այդ հրճակագրի ուրեմն մեջի շատակում Արցախի ժողովրդի հետ վերամոյվելու հայ ժողովրդի կամքի, չնայած այդ կամքն էլ չգիտեմ, ուրեմն այդ կամքն էլ է տրանսֆորմացիա եղել, եթե հրճակագրից հանեցինք, էլի վերջացավ այդ խնդիրը։ Տեսեք, ուրեմն երկու բառացիորեն մի քանի օր առաջ էր 2024 թվականի հուլիսի 20-ից 22-ին Արցախի Հանրապետության օկուպացված Արցախի Հանրապետության Շուշի քաղաքում Ադրբեջանը կազմակերպել էր մի գլոբալ մեդիա ֆորում, որի ժամանակ ելույթ է ունեցել նաև օկուպանտ եւ ցեղասպան Ադրբեջանի Սուլթան Իլհամը եւ երկու պահանջ առաջադրել Հայաստանին։ Մեկը ԵՀԿ Մինսկի խմբի լուծարման պահանջն է, եւ ասել է ըստ որում հետեւյալը. Հայաստանը պիտի Ադրբեջանի հետ համատեղ դիմում ներկայացնի ԵՀԿ-ին, Մինսկի խումբը, տեսեք, ես ուզում եմ այստեղ ուշադրություն հրավիրել, ոչ թե ասում եմ Մինսկի խմբի եռանախագահության ֆորմատը, ասում եմ Մինսկի խումբը, Մինսկի խումբը լուծարելու մասին, դե եթե կոնֆլիկտը լուծված է, ինչի մասն է խոսքը։ Ինքն էլ այդպեսի հիմնավորում բերեց, որ կոնֆլիկտը լուծված է եւ այդ ֆորմատը փաստացի արդեն մի քանի տարի չի գործում որպես այդպեսին, հիմա ինչ իմաստ ունի դա դե յուրե պահպանելը։ Եվ երկրորդ պահանջը համանդրության մեջ փոփոխություն կատարելն էր, նա նշեց, որ ուրեմն համանդրության մեջ կա դրույթ Հայաստանի եւ այսպես կոչված ասում է իր խոսքերն են Լեռնային Ղարաբաղի միավորման մասին։ Սա պիտի հանվի։ Ուրեմն ես ուզում եմ այդ հետ առումով ասել հետևյալը։ Նախ ասեմ, որ Մինսկի խումբը որպես այդպիսին ձևավորվել է 92 թվականին եւ մարտի 24-ին այդ խմբի մեջ ընդգրկվել է 11 պետություններ, այդ թվում նաեւ Հայաստանը եւ Ադրբեջանը, եւ նաեւ որոշվել է առաջիկայում, այսինքն 92 թվականի մարտի 24-ին, որ այդ որոշումը ընդունվել է ԵԱՀԽ-ն, այսինքն Եվրոպայի անվտանգության համագործակցության խորհրդաժողովի խորհուրդը, առաջիկայում Մինսկում, Բելոռուսի մայրաքաղաքում հրավիրել համաժողով բանակցությունների ձևաչափ որոշելու եւ այլ եւ այլն։ Սակայն այդ խորհրդաժողովը չի հրավիրվել Ադրբեջան-Արցախյան, ուրեմն, պատերազմը թեժանալու, ռազմական գործողությունները ակտիվանալու պատճառով, եւ դա ուրեմն անվանումը մնացել է։ Բայց այդ Մինսկի համաժողովը հետագայում դարձել է Մինսկի խումբ, եւ դա հրավիրվել է ոչ թե Մինսկում, այլ Հռոմում 92 թվականի հունիսի 1-ից 5-ը։ 95 թվականի մարտի 23-ին ԵԱՀԿ նախագահը մանդատ է շնորհել ոչ թե Մինսկի խմբի համանախագահության, այլ համանախագահներին՝ Ռուսաստան, ԱՄՆ եւ Ֆրանսիա, որտեղ իրենց լիազորել է հանդիսանալ որպես միջնորդ եւ բանակցություններ նախաձեռնել։ Եվ 97 թվականի փետրվարի 14-ից Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, եռանախագահության ձևաչափը սկսել է գործել։ Իր գործնեության ընթացքում այս ձևաչափը բազմաթիվ առաջարկություններ է ներկայացրել հակամարտող կողմերին, բայց առանցքային է եւ կարեւոր, որ մինչեւ 2007 թվականը ինքնորոշման իրավունքի մասին որևէ հարց չի եղել, որևէ առաջարկություն համանախագահության ֆորմատը չի ներկայացրել իր առաջարկությունների մեջ՝ փուլային տարբերակ, փաթեթային, ընդհանուր պետություն եւ այլն։ Միայն 2007 թվականի նոյեմբերի 29-ին Մադրիդում Մինսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարները Հայաստանին եւ Ադրբեջանի արտգործնախարարներին ներկայացրել են մի փաստաթուղթ։ Այդ փաստաթուղթը հետեւյալի մասին էր. դրանք այն սկզբունքներն էին, որոնք պիտի դրվեին հակամարտության կարգավորման հիմքում։ Եվ ահա դրա մեջ այդ փաստաթղթում արձանագրվել է, որ հակամարտությունը պիտի կարգավորվի, ուրեմն ուժ կամ ուժի սպառնալիքի չկիրառման եւ ազգերի ինքնորոշման, մասնավորապես ազգերի ինքնորոշման միջազգային իրավունքի սկզբունքների համաձայն։ Ինչն է այստեղ կարևորը Ադրբեջանի տեսանկյունից, որ Ադրբեջանը համաձայնվել է այս սկզբունքները ընդունել որպես հակամարտության հիմք, ըստ որում հենց Իլհամն է ստորագրել իր գրավոր համաձայնությունը տվել որպես բանակցությունների առարկա։ Դրանից հետո, այսինքն 2007 թվականի նոյեմբերից հետո, մինչ օրս ընդունված բոլոր, մինչ օրս ներկայացված բոլոր փաստաթղթերում, բացի իհարկե 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, այնտեղ նույնպես ուղղակի կամ անուղղակի կերպով հիշատակվել է, որ հակամարտությունը պիտի կարգավորվի միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքների, մասնավորապես
ուժ կամ ուժի սպառնալիքի չկիրառման, վեճերի խաղաղ կարգավորման, ազգերի ինքնորոշման եւ տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա եւ ընդգծվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործնեության կարեւորությունը։ Եվ սրա տակ նորից դրվել է Ադրբեջանի ստորագրությունը։ Մասնավորապես այդպիսի մի փաստաթուղթ օրինակ ես ուզում եմ հիմա հիշատակել։ Ուրեմն 2008 թվականի նոյեմբերի 2-ին Ադրբեջանի, Ռուսաստանի եւ Հայաստանի նախագահները Մոսկվայի Մերձ Մոսկովյան Մայնդորֆ ամրոցում ստորագրել են Մայնդորֆյան հռչակագիրը, որտեղ արձանագրված է իմ նշած ուրեմն սկզբունքները։ Եվ դրա տակ ուրեմն իր համաձայնությունն է դրել Ադրբեջանի ղեկավարը։ Եվ հիմա ձգտելով հասնել Մինսկի խմբի լուծարմանը, Ադրբեջանի ղեկավարը նպատակ ունի հրաժարվել իր իսկ կողմից ստանձնած հանձնարարությունները։ Ահա սա է այսպիսի նպատակի հետապնդում։ Ինչ վերաբերվում է սահմանադրության փոփոխությանը, սահմանադրության նախաբանի մեջ հղում կատարված անկախության հռչակագրին Հայաստանի, այդ հռչակագրում արձանագրված է, ուրեմն 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Խորհրդային Հայաստանի Գերագույն Խորհրդի եւ Արցախի Ազգային Խորհրդի համատեղ որոշումը, Լեռնային Ղարաբաղի եւ Խորհրդային Հայաստանի վերամիավորման մասին որոշումը։ Եվ հենց այս որոշումն է, այս դրույթն է, որ խնդրահարույց է համարում Իլհամը եւ ասում է, որ դա պիտի հանեք։ Եվ բայց ես այստեղ մի կարևոր ուրեմն փաստ եմ ուզում հիշատակել, որ սահմանադրության նախաբանը, Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանը, դա հնարավոր չէ փոխել։ Ինչու, որտեղից է սա հայտնի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը 2021 թվականի, կարծեմ մարտ ամսին, մարտի 29-ին, ընդունել է որոշում, ըստ որի Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանը անփոփոխելի դրույթ է։ Հետևաբար, որևէ պարագայում սահմանադրության նախաբանը փոխել չի կարելի։ Հիմա, ամփոփելով Հայաստանի Հանրապետությունը պետք է մերժի Ադրբեջանի կողմից Հայաստանի ներկայացված այս երկու պահանջների կատարումը։ Եվ նաև հավելեմ հետևյալը։ Ես կարծում եմ, եւ նաև ոչ թե կարծում եմ, այլ պնդում եմ, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի ներկայացվելիք կամ ներկայացված պահանջները այս երկուսով չեն ավարտվելու։ Սրանք ունենալու են շարունակություն։ Որն է հիմքը իմ այս պնդման։ Այս պնդման հիմքը հետևյալն է։ Այդ ելույթի ժամանակ, հուլիսի 20-ի ելույթի ժամանակ, նավթային դիկտատոր Իլհամը հայտարարել է, որ երկու խնդիր կա լուծելու, համենայն դեպս ասում է, այս պահին երկու։ Սրանք ես բառացի իր խոսքերն եմ մեջ բերում։ Այսինքն ինչ է նշանակում համենայն դեպս այս պահին երկու։ Դա նշանակում է, որ հաջորդ պահին կարող է լինել ոչ թե երկու, օրինակ կարող է լինել 5-ը կամ 10-ը։ Այսինքն սա նշանակում է, որ նրա պահանջները վերջ չեն ունենալու։ Հիմա ես կարծում եմ, որ Ադրբեջանի պահանջները առհասարակ ընդհանուր առմամբ Հայաստանի ներկայացվելիք կարող են վերջ ունենալ երկու պարագայում։ Որոնք են այդ երկու պարագաները։ Առաջին, երբ որ Հայաստանը կարողանա ջախջախիչ պարտության մատնել Ադրբեջանին եւ պարտադրել Ադրբեջանին իր համար, Ադրբեջանի համար ստորացուցիչ պայմաններով պայմանագիր ստորագրել Հայաստանի հետ, եւ երկրորդ տարբերակը, որ Ադրբեջանը Հայաստանին չի ներկայացնի որևէ պահանջ, եթե Հայաստանը դադարի գոյություն ունենալ։ Բայց որպեսզի մենք ուրեմն այսպես Աստված մի առած է, որ ականատեսը լինենք երկրորդ տարբերակին եւ կարողանանք տա Աստված, որ իրականություն դարձնենք առաջին տարբերակը, դրա համար մենք պիտի աշխատենք բոլոր ուղություններով, ըստ որում պիտի աշխատենք համար նպատակային եւ ընդգծում եմ մասնագիտական։ Ես սա շատ կարեւոր եմ համարում։ Ամեն մարդ իր տեղում պիտի կատարի պրոֆեսիոնալ ձևով իր աշխատանքը։ Եվ բայց նաև ասեմ, այդ պարագայում նույնիսկ հնարավոր չի լինելու իրականություն դարձնել առաջին տարբերակը, քանի դեռ Հայաստանում շարունակում է պաշտոնավարել Նիկոլ Փաշինյանը։ Իմ ասածը կարող է իրականություն դառնալ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումից կամ ավելի ճիշտ իշխանությունից հեռացնելուց հետո։ Ես կուզենայի սրանով մեր հաղորդումը վերջացնել, բայց պետք է եւս մեկ անգամ կրկնեմ մի բան, որ ես կարծում եմ, որ որքան էլ ուրեմն Հայաստանում իշխանություն փոխվի, չփոխվի, Հայաստանը հանգարցնորից 180 աստիճան փոխի դիրքորոշումը, նորից սկսի պահանջներ ներկայացնել, միևնույն է, առանց արցախցիների ակտիվության
առանց Արցախի Հանրապետության գործիչների, առանց Արցախի Հանրապետության ժողովրդի այս խնդիրը լուծող չկա, որովհետև առանց դրա հնարավոր չէ որևէ խնդիր բարձրացնել միջազգային թեկուզ իրավաբանական հարթության վրա։ Լիովին եւ հետեւաբար այն ինչ անում են արցախցիները հիմա, դա կործանումն է իրանց հայրենիքի եւ հայկական երազանքի։ Սանով ուզում եմ շնորհակալություն հայտնել, ես եմ շնորհակալ Ստեփան Հասանջալալյանին, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։